Ողջույն, իմ սիրելի հեռուստադո բարեկամներ։ Կրկին եթերում մեկ հոտ, մեկ հովիվ հեռուստահաղորդումն է։ Այսօր մենք խոսենք առաջիկա տոնի մասին, որը կոչվում է Վարագա Սուրբ Խաչ։ Եվ պիտի պատմեմ, որ ինչպես և յուրաքանչյուր տոն ունենում է իր նախապատմությունը պատմական եղելության հիման վրա, կլինի դա ավետարանական պատմություն, թե կլինի եկեղեցական ավանդության համատեղ մի պատմություն, այսինքն թե եկեղեցական կյանքում տեղի ունեցած մի պատմություն, որը մեր ազգի մեջ դրվագված և հստակ իր տեղ ունեցած պատմություններից մեկն է։ Վարագա Սուրբ Խաչի պատմությունը շատ հստակ է և յուրահատուկ է մեր ժողովրդի համար միայն, այն տոնում է միայն հայ ժողովուրդը։ Եվ հատկապես շատ դեպքերում այն կոչվում են իբրև հայ ժողովրդի Խաչին տոն։ Ինչն է նրա նախապատմությունը և ինչպես է այն իբրև տոն հաստատվել։ Այն հաստատվել է 7-րդ տարում, ներսեց 3-րդ շինարար կաթողիկոսի ուրեմն օրոք։ Եվ ահա, որն է պատմությունը։ 653 թվականին Թոդիկ և Հովել ճգնավորները փորձում են գտնել, լավ իմանալով պատմությունից մի բան, որ Սուրբ Խաչի մի մասունք պահվում է Վարագա լեռան վրա։ Դա այն մասունքն է Սուրբ Խաչի, որից Սուրբ Ռիփսիմե կույսը իր հետ բերել էր Հռոմից։ Պատրոնիկե Թագուհին, երբ այդ մասունքը իբրև կայսրուհի ստանում է Հակոբոս ձեռնեղբայր առաքյալից, այն տանում է իբրև կայսրական մեծագույն մի սրբություն, որովհետև հիշենք, որ առաջին տարում, երբ մեր փրկչի հարությունից հետո և համբարձումից հետո աշակերտները սկսեցին քարոզել աշխարհում, Հակոբոս ձեռնեղբայր առաքյալը մնաց Երուսաղեմում իբրև Երուսաղեմի առաջին եպիսկոպոս։ Եվ Պատրոնիկե Թագուհին գալով ուխտի Երուսաղեմ, առինքնված Պետրոս առաքյալի քարոզներից, նա իր հետ վերցնում է Հակոբոս ձեռնեղբայրից նվերը ստացած Սուրբ Խաչից մի փոքրիկ մասունք, փայտից մի փոքրիկ կտոր։ Եվ Սուրբ Ռիփսիմե կույսն էլ, որ Պատրոնիկե կայսրուհու ժառանգներից էր, արդեն իսկ 3-րդ տարում և 4-րդ տարի սկզբին, փախչելով Ռոմի կայսրության մեջ տեղի ունեցող նահատակությունների հսկա ալիքից, գալիս է դեպի Հայաստան, ապաստան գտնելով մի քանի կույսերով, ինչպես հիշատակվում է պատմության մեջ, շուրջ 40 կույսերով իրենց հետ ունենալով իրենց առաջնորդ հոգևորականներին, գալիս և ապաստան են գտնում Վանի մերձակայքում, հարավ արևելքում, Վարագա լեռան վրա։ Եվ սակայն այնուամենայնիվ հալածանքները սկսում են հետապնդել նրանց անգամ Հայաստանը։ Եվ որպեսզի Սուրբ Կույսը չկորցնի այդ հսկայական Սուրբ Մասունքը, ի պահ է դնում կարծես թե Վարագա լեռան վրա։ Այդ ժամանակ իհարկե իրենց ճգնարանում մի փոքրիկ տաճար են կառուցում։ Տաճար, որ այնքան էլ այսօրվա տաճարների նման չէ, պարզապես քարանձավներում Սուրբ Սեղան են հաստատում, որտեղ պատրակներ պիտի մատուցվի, և ապա լքելով այդ ճգնարանը, նրանք հեռանում են մինչև Արարատյան դաշտավայր և մինչև Վաղարշապատ։ Եվ ահա դրանից հետո կարծես թե հետքը կորում է, նրանց նահատակությունից հետո այլևս անհրաժեշտ է լինում գտնել Սուրբ Խաչի մասունքը։ Եվ ինչպես ասեցի նախորդ, Թոդիկ ճգնավորը իր հովել աշակերտի հետ միասին, իմանալով այս պատմության մասին և լավ իմանալով, որ Վարագա լեռան վրա է գտնվում այն, և միգուցե որևէ մի տեղ չի անհետացել, ծոմով, աղաչանքներով ու պատանքներով դիմում են Աստուն, որպեսզի ողորմություն անի և ցույց տա հայոց աշխարհին նվիրված այդ մեծագույն Սուրբ Նշանի մասունքը։ Եվ շատ չի ուշանում տիրոջ ողորմությունը։ 12-րդ օրը, երբ իրենց ճգնության ժամին իրենք տեսնում են մի մեծ տեսիլք, որ Խաչի նման հսկա լույսը 12 մեծ սյուներով շրջապատված իջնում և հանգչում է այն փոքրիկ քարայրի վրա, որտեղ Սուրբ Սեղան է կարծես թե զետեղված։ Շտապով գնում են երկու ճգնավորները, որպեսզի գտնեն այդ վայրը, և ահա տեսնում են այդ քարանձավում մի փոքրիկ անկյուն, որ հնից մի սեղան է պահպանվել, և ահա տեսնում են, որ նրա տակ թաքնված պահվում է այդ նշանը, որտեղ որ այդ լույսը պահպանում է մինչև նրան գտնելը։ Այդ լույսից ազդված անգամ ողջ տարածաշրջանն է տեսնում, և Ռշտունյաց իշխանը ներսեց 3-րդ կաթողիկոսի հետ միասին շտապում է այդ վայրը մի քանի հոգևորականներով և ազդեցիկ ուրեմն իշխաններով, որպեսզի տեսնեն, թե ինչ էր այդ նշանը և այդ տեսիլքը։ Այս ամենը հավատիանալով հանդերձ հաստատում է Սուրբ Ներսես կաթողիկոսը, ուրեմն Վարագա Սուրբ Խաչի տ
տոնը հայոց ժողովրդի համար։ Եվ մենք մեր տոնացույցում արդեն վարագահ խաչով ունենում ենք 4 խաչի տոներ, որպես այդպիսի։ Այդ Սուրբ Մասունքի պատմությունը հետագայում այնքան էլ շատ հայտնի չէ, սակայն մինչև 18-րդ և 19-րդ դարի սկիզբը հայտնի է լինում նրա վայրը, որովհետև վարագավանքը սկսում է կառուցվել վերին և ներքին, և ներքին վարագավանքում հենց իսկ պահպանվում է այս Սուրբ Մասունքը մինչև 1021 թվականը, երբ Սենեքերիմ Արտուրինին լքում է և բյուզանդացիներին է թողնում վասպուրական աշխարհը և հեռանում մինչև Կիլիկիայի ափերը։ Սակայն կրկին 4 տարի հետո այս Սուրբ Նշանը կրկին ետ է վերադարձում և զետեղում նորից վանում վարագավանքում։ Ապա և այնտեղ է հիշատակվում մինչև արտակումները ուրեմն Սելջուկների, ապա և տեղափոխում է 1237 թվականին նոր վարագավանք, այստեղ արդեն մեր մոտ Տավուշի շրջանի Նորբերտ այդ գյուղաքաղաքում, որտեղ և կառուցվում է Խուկաս Վանահոր կողմից, որ և Վանից է գաղթած լինում, և այդ ժամանակներում, որպեսզի կարողանա փրկել 1651 թվականին տեղ ունեցած հրոսակախմբերի հարձակումներից, իր հետ բերում է նաև նոր վարագավանք Սուրբ Խաչի Մասունքը, այդ վարագա Սուրբ Խաչի Մասունքը։ Ապա կրկին այն ետ է վերադարձվում Վանին և զետեղում Վանին Սուրբ Աստվածատին եկեղեցում այդ ժամանակ, և կրկին այն այդ եկեղեցում մեծ տոնախմբություն է տեղի ունենում, սակայն այդ վանքի այդ եկեղեցությունը վերանվանվում է արդեն Սուրբ Նշան։ Մաղաքի արքեպիսկոպոս Սորմանյանը, երբ պատրիարք է լինում Թուրքիայի հայոց ուրեմն տարածքների, այդ ժամանակ հիշատակում է իր պատմությունների մեջ, որ դեռ իր իսկ պատրիարքության ժամանակաշրջանում, այսինքն մինչև 19-րդ դարի վերջը, Սուրբ Մասունքի պատմությունն ապատմում է իբրև Վանի Սուրբ Նշանի ուրեմն եկեղեցու սրբություն։ Ապա և մեզ պատմության մեջ բաժին ընկած մեծ եղեռնից հետո այլևս անհետանում է պատմությունն անգամ Սուրբ Նշանի և Վանի պատմության։ Եվ այսօր էլ մենք միայն մխիթարվում ենք մեզ մոտ Տավուշի մարզում գոյություն ունեցող նոր վարագավանքի լինելությամբ, և հույս ունենք, որ նոր ճգնավորների և նոր սուրբերի միջոցով Աստված մեծ նշանով ցույց կտա այնտեղը, ուր գտնվում է Սուրբ Նշանը, և մի գուցե ետ վերադարձ, եթե իհարկե այն չի ոչնչացվել մետագույն բարբարոսների կողմից։ Ինչևէ, այս տոնն այսօր արդեն հաստատված, սակայն մի մեծ տարբերություն կա տոնախմբություն և պատմություն հասկացողության մեջ։ Մենք այդ պատմության ժառանգորդներն ենք, և իբրև խաչակիրներ, որպես քրիստոնյաներ, մեր մեջ են կրում խաչից այդ մետագույն մասունքը, խաչի պատմությունը և խաչով զորանալու մետագույն ավանդությունը։ Խաչը, ինչպես անցյալ անգամներին ենք մենք ասել, և Սուրբ Խաչի պատմության մեջ, և խաչակնքվելու ավանդության մասին, և ապա նաև այսօր վարագահ Սուրբ Խաչի պատմությամբ մենք մի փոքրիկ ազդակ ենք ստանում Աստծո կարծես թե։ Յուրաքանչյուր տոն իր նշանակությունն ունի, յուրաքանչյուր տոն իր ազդեցությունն ունի մեզ վրա, միայն պետք է այն կրել պատվով և ապա իրագործել, որտեղ ժառանգավորներս, այսօր ապրող քրիստոնյաներս, այդ պատիվն ունենք Աստծուց պահելու և պահպանելու, որովհետև տոները Աստծո զորությամբ գալիս են մեզ պահպանելու, տոները գալիս են մեզ վերարժևորեցնելով կյանքը, արթուն պահելու և մեր տեսակը ավելի զորեղ պահելու, սրբելու, սրբագործելու մեզ, քանի որ տոները մենք չենք պահում մեզ ուղղակի երևելի ցույց տալու համար, այլ տոնի միջոցով ապրելու, տոնի միջոցով մեր ինքնությունը մաքրագործելու համար։ Սիրելիներս, այնպես ինչպես ճգնավորները գտան ճգնությամբ և սրբությամբ, կարծես թե խաչ գտնելու, սրբությունը գտնելու այդ մի ազդակը կա այս տոնի մեջ։ Բարագա Սուրբ Խաչի տոնով Աստված մեզ անընդհատ հիշեցնում է, մեզ հայ ժողովրդին ուղղակի հիշեցնում է, որ մենք շատ կարևոր առաքելություն ունենք այս աշխարհում, լինելով մյուսների կողքին, բայց մեզ համար, բնիկներիս համար, այս հող ուժերի տերերիս համար, որ Աստուց է տրված մեզ, շատ կարևոր բան ունենք անելու՝ սրբությունները պահպանելու, վերակտնելու, նրանով ապրելու ու նրանով կյանք առնելու։ Սրա մեջ մեծ խորհուրդ կա, և երանի նրան, ովքեր որ իրենց անձի հպարտությունը, մեծամտությունը, գոռոզամտությունը, կեղտը, ախտը մի կողմ թողած ճգնությամբ, սրբությամբ, կատարելությամբ դեպի խաչ կգնա,
ու կուզենան իսկապես խաչի միջոցով, խաչը գտնելու միջոցով իրեն տանդերը մեկ կողմ դրած փառավորեն Աստծո, որտեղ նրա մեջ է խաղաղությունը, որտեղ նրանում կա կյանքը, նրանով է այն ամբողջ եղելությունը, ինչ որ մենք ուզում ենք այսօր որպես լավ օրեր գտնել։ Բարին ընդ ձեզ, Աստված պահպանի ձեզ, ամեն։